բոլորին այսօր մենք խաղալու ենք Free Fire, ձեր հետ Nurse-ս նա, ու ինչպես միշտ դուք միացել եք Dark Killer Alik-ին։ Այսօր մենք խաղալու ենք challenge Free Fire-ով։ Այսօր ես ունեմ դաժե հյուրեր, Նարեկը։ Բարև բոլորին, ժողովուրդ ջան, իմ անունը Նարեկ է, ես 10 տարեկան եմ, խաղում եմ, այսօր խաղալու եմ Nurse-ի հետ FIFA, խորդ կտամ բաժանորդագրվել ես Ալիքին, շատ լավ Ալիքա, լավ որակով վիդյաներ են դուրս գալիս, ձեզ բարի դիտում։ Ու Վահեն, իմ ախպեր։ Բարև բոլորին, այսօր մենք խաղալու ենք Nurse-ի և Նարեկի հետ Free Fire, ուսում եմ տեսնենք ինչ են գնելու։ Ահանց։ Համի մտնում ենք այդ ռուլետկեն, ուրախ։ Ես ինչ է լավ։ Ահանց ես։ Առաջ ենք կրուծից։ Կնտրեմ ես։ Նարեկը։ Երկու անգամ ենք վրցնում, որ իմանանք երկու ած ենք ալնելու բոլորիս մոտ։ Սկար, սկար։ Չէ, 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 չէ։ Սկար, սկար։ Ահանց, լավ ա Լավ, սկարը, հատ չի միատել։ Ավայ, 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 ավ եմ չում գնի, խնդրում եմ, են վացում, են վացում։ Սվդ է, Սվդ է, Սվդ է, չէ։ Սգտասինք, բայց Սգտասինքը խաղից արդեն հանել են, դրա համար թազակը վրցնի։ Եթե չէ, մնալու էր, լավ զենք հնգի էլի։ Ասենք եմպեք 40։ Այս վետը չնգնես։ Ակա 47 ընգի, լավ։ Ակա 40։ Սկար ու ակա 47։ Հիմա վրցնում եմ, քանի որ էլի հյուրը Վահենա, բայց կվրցնեմ ես։ Հյուրը Վահենա, բայց վրցնում եմ ես։ Ահանց։ Եմ 4, դավայ, եմ 4։ Եղ, կակա։ Ահանց։ Մի հատ ակա, ոչինչ, ակայ թույն սկին ունեմ, ամեն ինչով լավ ա։ Ականները լավ զենք։ Բայց ծուր աղպում։ Ու հեմի երկրորդը։ Դավայ, ինչ անգնում։ Բերեք ես ինչ հաշվենք էլի, յանի մի երկրորդ անգան վրցնում եմ։ Ահանց, վրցնում ենք։ Եվ։ Ինչ անգնում, են վացում, են վացում, ավեմ, բախտը չվերեց, ալա ոչ ինչ ավեմ, հեմի մնաց Վահեն, Վահե վրցրա, բերենք ինձ ինչոսը Վահեին, տեսնենք հիմա ինձ ինչ ընգնում, ինձ ընգնում է, Արբալետ ընկնում, Արբալետ, այսինքն։ Ոչինչ, Արբալետը դեռ պստիկ զենք է սարքել, նրա համար հենց Վահեն երկու պրոկրուտ ունի։ Հա, մի րոպե, բայց պիստոլետներ չլինելու։ Հա։ Չէ, ոչինչ, թող չլինի, Վահեի համար բացառություն։ Այն հացուն, ուրեմն, երանք ես։ Չէ, ասի։ Կարաշը այն 60-ից ավելի լավն է։ Հա, կատերանք երկրորդն է շոր այն 60-ը վատա։ Երկրորդ զենքը ինչ անգնում։ Կայա մոտըս ես ընկել։ Իմ մոտը։ Էպե 40։ Ես ախպեր, ես։ Փլիշնի բոյոնի, դալլի բոյոնի։ Էրեք է։ Մի պատկերացրեք ոնց է ուրախաց է։ Պարում է, ուրախությունից չգիտի ինչ անի։ Այսօր Վահեն հիմա ֆիզիկապես է հոգով սրտով։ Բանա։ Ուրախությամբ։ 7-րդ երկնքում։ Հիմա ես ձեզ կհրավիրեմ։ Չէ, ես կհրավիրեմ։ Ա մեկը թերավիրեք։ Ես արդեն հրավիրեցի Ներսին։ Վահե, դու ինչ որ գրուպայում ես։ Հել։ Ես մտամ Վահեի գրուպա։ Հել, հել եք, ես սաղի գրուպա։ Չէ, ես կհրավիրեմ։ Լավ։ Ես ամայսիկ նա։ Մայսիկ մական ունն է էլ Իրանը, անունը Նարեկա։ Բայց Իրան իրան գերները մայս են ասում։ Հա դե, քանի որ ծնվել է մայիս ամսին, մական ունը մայս է։ Մարսի 7 ժողովուրդ ջան։ Մական ունն է մայիս։ Իզե մնացել եմ 2 ամիս ծնդիս։ Դե, սկսեցինք։ Գնաց լավ։ Տենանք ինչ անգնում։ Է,
Ինչ էր? Սկար ու ակա։ Սկար ու ակա։ Ակա, փու, իմ մոտ ակա էր ու ինչ։ Սկար, ակա, կոմոտ ինչ ակա ավեմ։ Հա, իմ մոտ ակա ավեմ, կոմոտ է։ Է 60 ռուբլի կարոս։ Հա։ Օրինակ։ Հա։ Ես թվում է այսօր ամենաշատը վահենակի լանելու, որովհետև հեսա վերջերս բլիջնի բոյան գնում։ Այս վերջի ժամանակ որ բան անենք։ Բլիջնի բոյան։ Լավ, 1000 նկար է։ Հա, թույն բան է ասում։ Ժողովուրդ ջան, հենա էք սկինս ո՞նց, հա։ Ոայ։ Կներեք։ Վատնա, չո՞ սկինս։ Ոայ քարա, տղեք էսի բան ուրի։ Ինկուբատոր։ Բայց ես էին։ Ուրա, ուրա, ուրա։ Հիմա անցած ինկուբատորն է, հեսա։ Ստեղ այս պլակատի վրա։ Ես այսօր բրիժոկ կա։ Ստեղ ես 4 անգամ դրել եմ երկու հատ։ Հա։ Երկուս էս 1, 2, 3, 4 հատ եղել է։ Հա, իմ մոտ է եղել։ Ես օթում եմ, տղեք։ Ես օթում եմ։ Պրոստե բ, ա, գ, օթ։ Օթում եմ։ Օթում եմ, ինչ կային էլ էի։ Հա, ես էլ էի կան։ Ես էս շամ։ Լավ հեսա։ Արդեն մեզիկցեց, ուր ենք թեք։ Ես բան դրոպ ունեմ, կային տնամ դրոպը որտե՞ է, տեղը լիշնենք։ Իմ դրոպը այսուր թռա, կանի դրոպը սպեց։ Ես դրոպոնա։ Ախպե իմ դրոպը որտե՞ է, ա իմ դրոպը ստե է, այդ համ դրոպի մոտ էլի։ Հետ եկեք։ Այո, ճիշտ, այստեղ լավ բան կա։ Ախպե իմ դրոպը ընդեղ է, բայց ես ավտո եմ վերցնելու, արել եթամ դրոպիս մոտ։ Ես այստեղ եմ մնում։ Ասոսա թե չէ դրոպս։ Դրոպ։ Բայց դես մնա։ Կարտաս խրոնը։ Դրոպ չէ, նե դրան ասում, դրոպ այնա որ։ Հա, դրոն, դրոն։ Էն X ինքնաթիր դրոնն է լա ուրիշ։ Ահա, կան կոնտ, արա, վայ։ Կարտաս խրոն։ Կոնտ։ Ա, ես ուրիշ ենք չեմ կարա վերցնեմ, կան եսի գցեմ։ Ֆոմոսային մոտ։ Այ, սպասեք հենա էսի վերջում։ Ո՞ս էքսոր է շի։ Օյո, կալոշ, ակակտամ։ Ակակտամ։ Հա, նայեք, սցենոս էմոցիամի անկանում, տենանք ինձ ինչ որ բան կնի։ Ինչ 60 գտա ես։ Ո՞տես էս սկարը գտել եմ։ Սկարը գտել եմ։ Էն 4։ Ես սկար մնաց ակա։ Ո՞մ է պետք։ 90 օբսուր չեմ կարա վերցնել։ Էն 60, վահե արի, էն 60։ Ո՞նե։ Ակա որ տենակ ասեք։ Ակա։ Հա։ Հա, ո՞ խորը։ Եմ կոկո բոնկո։ Ես երկու պիտի գցեմ։ Հա։ Երկու հատ եմ գալ, մի արդեն գտե բայց։ Ակա, ակա։ Դուզեց ես իմ զենքերը հավաքեցի։ Օրը անձը գցեմ։ Էկայ, կայ, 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 կայ։ Պետք է մեր, всё։ Գնքից արդեն թողեցի։ Դուզեց 7 լևելի լյուգզակ։ Հա։ Լյուգզակ։ Ես ով ասում 7 լևելի լյուգզակ։ Ստեղ կալոշ կա, արի վա, մայիս։ Ստեղ 7 հավը հավաքել եմ իմ զենքերը։ Մայիս չէ։ Ով եմ, ջան, ով եմ։ Ասպա աղմակ, աննուշ չտաս։ Ով եմ ունեմ։ Մակաունուշ չտաս։ Աննով գտեմ ես հենց։ Ով եմ կոլոշ։ Ով ասում 3-րդ լևելի սունկա թողա։ Ես, հաճո ես չեմ ուզում։ Իմը 3-րդ։ Ով ասում 3-րդ լևել թողա։ Դարի։ Եկա, մարեք ջան։ Արդ, всё, ես իմ զենքերը դզել եմ։ Ես շատ ունեմ, իմ իրոպես պիստոն կա։ Ոխ եմ կո։ Ինչերից եմ զարկվում։ Դուրո 3 ունեմ։ Չելենի կատեր։ Վահե, արի։ Վայ, միամից Սկան մարսի։ Վա հետ է տեղիչի։ Հեսա ստեղ է հիլը 3-րդ լևելի։ Ոյ քորա, նորեկ։ Հասա։ Ո՞ր ես։ Էնպե 40-ը, ո՞ւմ է պետք է էնպե 40։ Էնպե 40։ Հա, վահին է պետք, վահե։ Էնա 000։ Վահե, վերցեցի 3-րդ լևելի լուքս։ Արի։ Հեսա ստեղ էնպե 40-ն ակցած։ Հեսա վերև, շուտ վերև տեղ եմ։ Չէ, պետք է իջնես ներքև, իջի ներքև ըտտ։ Վահե, արի։ Որի՞ ոչ, ինչն է։ Էնպե 40 քեզ էր պետք, վահ, արի ստե։ Հեսա։ Հա, հեսա, վահ։ Արի։ Ինչ տենում ես, արի։ Արի, հեսա էնպե 40։ Հա։ Հեսա ասում եմ, վահ, արի։ Տղեկ ասեմ, որ ես դոնատ չեմ արել, հա։ Վահ, ջան, արի էլի, ախպեր, սուկա։ Գեստենս չելենջի մեջ եմ մասնակցե, հա։ Անձի դոն են արել, ես այս զենքերը վերցել եմ։ Ինչ ունեմ չունեմ։ Ասենք որ բաներ կա։ Եկա։ Challenge եմ մասնակցել։ Էնպե 40-ը վերցրեցի, դուքեսներ ենք ցենզի։ Լուսամային ազում։ Էնպե 40-ը վերցրեցի։ Սկարում է պետք սկար։ Ես վերցրել եմ, ինձ էր պետք։ Հա, ես իմ զենքերը ավկել եմ։ 180 պատրոն էլ ամենակից ունեմ։ 180 քիչ է։ Նաշս դու ես վերցրես տեի 3-րդ լևելի լյուգզակը։ Չէ։ Ոչ։ Լյուգզակ չի։ Լյուգզակը։ Իմ 3-րդ լևելը ես բանից եմ վերցրել։ Քո պիստոլետը բան պետք է ասեմ։ Քոնը բանն է։ Արբալետ։ Արբալի, արբալետ։ Արբալետ։ Հաճոմ կարող ասեմ, արբալետ։ Ով են սցենոս էմոցիամի գտնի, հա, այս բան էմոցիով պատից։ Եթե ոնա։ Հա։ Դաբով էմոցիա չկա։ Հենց հիմա ունեմ էլ։ Մեկը կրակում է, ասեմ դրա մոտ։ Հեսա, հեսա։ Որո, ոյ մոլոդեց վահը։
Այս ռանգերը ուր է, բայց սինկեր կումեն է, մանա անդվոր 4 հոգան։ Գրոզայի ծարա, դի հրաժարվեն։ Ոյ։ Գրոզա։ Ոյ, մի ռոպես դրաբավիկը։ Դրաբավիկից եմ հրաժարվում։ Հայես ոնց գրոզայից պիտի։ Աղբի ես ավտեով հետում եմ իմ բանի մոտ, դու ասա։ Ես էլ եմ գալի։ Վահե արի։ Նստել եմ։ Վահե արի։ Վահե։ Մայս մորացան մենք։ Նարեկ։ Նարեկ կայնի թող Վահեն գա։ Կայնի Վահեն ես եթե կնեսք։ Աղբե կայնի ես եթե իմ արագ իմ բանը վերցնեմ։ Գնա։ Բայց դե ո՞նց որ հարա։ Ոյ դե։ Դզվել ես, հա լավ ավտո ունես։ Ա գալիս եմ քո հետևից։ Այն բանով թռավ։ Նայեք, ստեմ։ Հենա, հենա։ Կայնեք։ Ախպես երրորդ այս ավտոյով ուրիշ, այս ավտոյով ուրիշ մարդ, հա? Հա։ Կայնի, կայնի։ Կայնել է։ Ես գնում եմ դրոպ։ Դու եմ մի դրոկի։ Բանի մոտ։ Ոնց է անում, ոչ նա։ Նարեկ, ունես էդ։ Կարտաշխրան։ Էդ իմ բանի մոտ։ Հա։ Ոապսոս։ Ոն, 3։ Գնա։ Մտնեմ մի գնա։ Արագացի ուրեմն։ Ես իմ բրոնյան չեմ ուզում։ Սապրծավեսի։ Ա, ես հելամ է, իմ բրոնյանս է կորում է, իմ բրոնյանս է կորում է, ես հելամ։ Նարե, թակվով։ Սյո, ես հելամ ես բանից, Սիբիլից։ Ահա։ Այս մի տարան գամ։ Հիս այսը մեկը կակայն գցեմ ավտոյի տակ։ Չէ, ավտոյով չես կարող խփես։ Ոյ, արդեն խփել եմ։ Լավ, ոչինչ։ Ես մենակ ես եմ ավտոյում։ Հա։ Լավ, ես էս այդ համին բանը վերցնեմ կամ տղեք։ Ով կարա գլուշիտ էլ գտնի։ Գլուշիտի։ Ահա։ Ավեմ գտելես։ Հա։ Ո՞։ Ես ո՞մս գրակում վահ։ Ես շո գրակում։ Ինչ սա։ Բավերս գցածին, վայ գնա տես ինչ բաներ ունի մոտը։ Ինչ։ Մեկին ավտոյի տակ է միամիտ գցել։ Չգիտեի որ գցել չի գալի։ Իզա։ Մա։ Անդել մորը։ Նարեկ։ Նարեկ։ Արա։ Սմալ։ Ես 4 տարի հետո շփվում ես, վերջնի ասում ես նարեկ, հետո անս մռանում ես։ Մա։ Վայ, եթե չես կարեմ հիշես, ասա մարդ։ Ես ինչ էլ է։ Ուր այն իմ նշոս տեղը։ Աղբա իմ դրոպը հավայի գնաց։ Դրոպը սեմ ուզում։ Հալա վայ, կարմի զոնայիմ եմ, կարմի զոնայիմ եմ։ Ավը դրոպիս մոտ եմ էթում եմ, վերջ ձև չկա։ Գնա։ Բայց զոնան գալիս է ու դինց։ Ուրո դիմս ուղիղ պայթեց, մոխ օգնեք։ Օգնեք, զոնային կոմենտ։ Մատել կանաչ մետր բանա։ 400։ Կարո՞ս գաս մեր մոտ։ Արի էլի, ներս ես խոսում եմ։ Ավտոց թողի։ Մերա, մերա։ 400 ա։ 400 մետր ա մնացել։ Ես մերա։ 400 մետր վրեսել 4 կյանք։ Ես մերա վերջ։ Կարակ չկա գալ։ Չէ գալիս։ Մարդ, մի օր։ Ինչու ես գալի։ Ինչու ես գալի։ Всё, այդ մարդուն գլխից թողի։ Ինչու ես գալի, ախպես մեռել եմ, մեռնում եմ։ 1, վերջ։ Գոմանա, յում եմ, լայք գնահին։ Դա կոնեշտ եմ ապել ներսին։ Ահա։ Այս դու մեռնում ես։ Ներսին արեք ջան։ Ահա։ Արա մեկ ելնում ավնած մեռնում եմ, մեկ ելնում ու լավ է հիշում եմ։ Այս սпасեք ես ստոց մի գժոտը։ Պատրոն վերցում։ Որը ոնց է հրաժարվում, ես չեմ ավտում, որ գրոզայից հրաժարվել եմ։ Այն իմ բախտը բերել է, ավեմ։ Գրոզայից Ասում եք հարկ ես չելենջում գրծել։ Լսի, բաստը իրավունք չունենք էլ բան վերցնենք։ Ինչ։ Ուրզենք։ Չէ։ Շլեմ բան, բրոնյա։ Հա։ Հա։ Կարելի է գիտես ինչ ռուլետ կարելի սարքել։ Որ կարանաս, հա, որ կարանաս բրոնյալ շլեմի էլ։ Սրավտոն ջարդեք։ Հա։ Լսին, ներս, այն ռուլիկեն ջնջիմը թազա սարքենք, զենքեր կա որ հանել են։ Դրա տեղը ավելավա գիտես ինչ կրենք։ Փորձեք նորից, փորձեք կրկին։ Ավայ ջան, քի արի, տղան մեղ չէր։ Չէ, արդյո՞ք ուզում ավտո քշի։ Եսը չեմ ուզում ավտո քշի։ Չէ, բերե, այս ռուլիկը ջնջենք։ Ես ինչ արեց։ Ես։ Հա, այն կարող է բան ուներ։ Եկեք եթե պիկ։ Քելեք։ Ես պիկ։ Հա, համաձայն եմ։ Կայն է դե ինչ սпасեք։ Ես սпасեք, չէ, սпасի, ես մահացել եմ։ Սпас։
Սպասեք։ Դեմ։ Նեսնա մեկին շուտ դոմ գոյա։ Դոմ։ Դոմ օրո։ Զգուշ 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 զգուշ։ Ավ եմ ով։ Հատու գլխին։ Լավ։ Սեսի խփեք։ 6-րդ 11։ Այս դիտի ավ եմ այդքան տանում։ Հա։ Նարե։ Ասում հա։ Ներսի խփեք, ներսի խփեք։ Խփեք եթե ներս վերցրի, ի՞նչ ես հարցնում։ Հա, վերցրու։ Գլուշիտել, գլուշիտել։ Ո՞վ կարա ցունկ ուտի։ Հա, ես լես, ներս ես ծողը գլխին նայ։ Չէ, բայց դա թույն բան է, կոսկա։ Հա, թույն բան է, բայց որ մենակ այդ գլխինն է լինում ծիծաղալու է։ 4-րդ լեվել կոսկա։ Ձեր գլուխը ողոքված։ 4-րդ լեվել կոսկա։ Գնաց այդ քալը։ Բան, զոնա։ Ես իտակունի։ Նկարան մի ժամանակ ծապուշ բառը չի օգտվում։ Ալա։ Ինչ։ Գնալեք ժողով ջան։ Էլ չի կրկնվի։ Եկե վաղ, մեկ է վաղա այս զմարոնիկ։ Էլի նկարիմ, մեկ էլի ասում։ Երորդ ունկա։ Ինչի պետք չէ։ Մայք պետք։ Ներս վերջնա դա զոնան որտեղ է լինելու։ Հա, ճիշտ է։ Դեն։ Ես այստեղ իմ համա ասենց։ Ահա, մյուս զոնա լինելու է։ Դուք մյուս զոնայի մեջ եք։ Բերեք այստեղ, այդ հանկեսատե դրոպ անգնելու նշել եմ։ Այդտեղ դրոպ անգնելու վերևից։ Պետք է զգուշալ։ Բայց սա դրոպը ծես պալիտ անելու։ Դա։ Ես չեմ գցելու։ Ոչ մի։ Սա դրոպը ծես պալիտ անելու։ Ես չեմ գցում։ Դրոպ չի դրոպ։ Ինքն է գցում, հեսմայ։ Այստեղ այս բանը։ Դա է, գիտեմ, գիտեմ։ Ոչ չի ես այս։ Ռեյտինգ չի։ Հա։ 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 Ռեյտինգ չի։ Չէ, ռեյտինգ չի։ Ռեյտինգ չխոսի։ Ահա, ես ուզում եմ ռեյտինգ, արիներ շխաղանք։ Այդու չի։ Գիտեմ, մենք չենք փոխում։ Մենք կարող ենք անենք, եթե ես 60-ի կնկարեմ։ Հա։ Բայց արդյոք ես 14-ը ժողովեք։ Մարտ, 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 մարտ վեկալ, ավեմ մոտ դու գլխին։ Հա։ Ուրա։ Անկամ։ Իրեք հոգու փռել է մարտը։ Բանը դրոպը տեղը բալի տարեց։ Չէ, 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 չվերցնես, դրոպը տեղը բալի տարեց, ինքը կարող է գալ քո վրա։ Եթե նոբիք չլինի։ Ես ինձ դրոպը գարթել։ Այն, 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 ավ, ներս ես, այն, վրա, այդ, որ ու զգուշ, մի ատել են կոմից կար, Սյո, մոլոդեց, մի ատել են կողմից կար, հետա, Սողակել էդ, մեկ, ես, հորհիսում մեկ, մի ատել, ուրա, չկա, մենա մբանը դրեց, մտավ կանաչ Ա գրանատ գիտես չէ որ չի կարելի։ Զգուշ սրա հետը չլինի։ Գրանատ չի կարելի։ Հենա, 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 հա։ Հայսա գրանատ գցես, վայ դու գրանատ գցիր։ Հա։ Դավայ, դավայ, դավայ։ Վախ։ Վախ, ներս բլիջնի ովով է բանանում։ Է։ Դա դոմպոնա։ Հա, դոմպոնա։ Սա ո՞վ է։ Օկ, վայ։ Չի տեսե։ Եվ իրեն ասում Մեռնում էր հələ կյանքեր են նայ։ Արի ապտեք, դա մութատուն եմ։ Ինչի։ Մոլոդես դզվել ես։ Փաստորեն դզվել ես։ Ոհե արբալ է, ուզում եմ։ Վայ, սրա գլուխը նայ։ Եվ էլ կորքամ։ Ոխ։ Արբալ է դա։ Ոխ, բուլի մյոտ։ Վայ։ Ես գրոզայց եմ հրաժարվում։ Վայ, դու բան ունես, ապտիշկա չունես։ Արի պատա ամ ասում եմ։ Լենայ։ Ոշը վերջը։ Չէ, կան ներսը թոմիկ շտա։ Հա, ութատում ին ներսը։ Վերցրա դու։ Որը այնա խփում են ներսս վրա, վրա, վրա։ Ուրա, բայց ուրա, ուրա, ուրա։ Այն, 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 ծառի հետ։ Գլխին, արա։ Всё։ Օփ, ու 7-րդ 15։ Հոսցրիմ։ Հա։ Մի հատ էլ խփեր մեռնում էիր։ Ահա։ Օ, իի բարի դուս։ Ու մի հատ էլ ատալիս են անգերնա։ Ուրա։ Ընկերն այդ է, կարմիր բանով նայդ ես։ Ուրա։ Այն այն տղնդրեց։ Այն, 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 ծառի մոտա։ Դիր, դիր, ավեմը, տեսար հայդա։ Խփեց, լավ։ Խփեց։ Պարկցեց։ Խփեց։ Խփեց, խփել է։ Խփելո։ Ինքս մեռել է։ Ուֆ։ Ինձ վայ, մոպտիշկա եղի։ Հա։ Ար դիժես։ Բայց։ Այն տղան մեղ կամիատի կապտիշկա դուր։ Չես որ վայ, նայում ես ավելի մեղ կա։ Արի տամ ող պետք է։ Այն տղուն մի հատիկ դուր գնա։ Սպասի, ինձ իմանում, նայ։ Որ կայնի գոնի։ Հա, չի կայնում։ Չի դամ ինքը։ Դու կոկայնի։ Ո՞նց ասեմ։ Սպասի, տամ։ Մի ազ բան ասա։ Ա, մեկ, հա, հազիվ 4 լեվել բան վերցնես։ Բրոնյա, բայց դա ունեմ, հա։ Ով եմ, ով եմ, ով եմ։ Ով եմ ու՞մ է պետք։ Ինչ։ Կովը մեզ ամոտը դա 58 պատրոն, բայց պատրոնն եմ ես ուզում։ Հա։
Ով։ Իմ մոտ լավ է, 58 պատրոնով եմ։ Արի հել սրա վրա, ներս հել սրա վրա։ Ճիշտ է, վիշկը հանեմ։ Հա։ Հա, հել ես վիշկի վրից։ Հինա, հինա, հինա։ Մի հոգի ամեջ եմ մնացել։ Ներս ես, հինա վերևնա։ Վերևը, վերևը։ Հետա։ Արա, վայ ընդեր դա։ Եթե վերևնա, ուրեմն անունը գրվում է։ Չգիտես։ Դելը կրակեք դեմ։ Եկքան նարեկ ես։ Եկքան նարեկ ես։ Ես դա անունը գրած եմ։ Ասում եմ, եկքան նարեկ ես, չգիտես։ Ուր է։ Այ հիմի վահն կխփի ինձ։ Հենա մարդ կա դեմդ, ներս ես, ուղի դեմդ է։ Ավե մտիր։ Այ ես չասեմ։ Հա, ես կխփեմ էլի։ Մոլոդես։ Всё, խփի։ Այ գրանատ։ Բրավո։ Ես գրանատ вообще չունեի։ Ես մենակեմ կան վերցրե։ Կալաշ։ Ոբեց ասա որ կալաշը բան, ռազբրոշը, ռազբրոսը շատ է ծուրախփում։ Վահային ես կնայեմ, մի քիչ թա վահային բան գա։ Երևի ավարտենք ես վիդեոն։ Հա, բերեք։ Արեք մի օին էլ էլի։ 21 օքին գնացել է, բայց։ Լավ, բերեք մի հատ փախանք։ Լավ, ուժան ծեր խաթեր։ Մի խաղը ռեյտինգ։ Հա։ Բայց զա այդ ես տոսնի չի չի։ Օ։ Տոսիդի քայլը։ Մենes փոխեմ 30։ Իմը չի հասնի։ Իմը չի ձգի հերոսը։ Վահեդիր։ Իմ հերոսը չի ձգի։ Մի օին։ Չի ձգի։ Դոժը մի օին չի ձգի։ Քան տոկոսը։ 33 Ձկի։ Ձկի 5% նա դաժ ձկում։ Միրոպե։ Մի հատ արմատնիկը բոնունեմ, արդեն 50 դավաճ։ Դզեց։ Տղեք։ Ժողովրդյան էս հիմա ուրախացավ, իսկ թվաց թե պրոպուսկեի վերցե։ Ոյ։ Եկեք դες թվաց որ նորից դե։ Ներս էս ֆրցենի եւ Երևան ինչ ան գնում։ Չէ՞։ Հա, ըստեղ ես։ Պա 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 պա։ Այս կոլոսն ու զում դենս լովնա։ Ոյ, չա։ Ոյ կներեք։ Արա, ես քեզ ես բան պրոպոսի չեմ տալի։ Դրա գիտեք ինչ եղա։ Ես ներսը փրցում եմ, նարեկը խփես մատովստեն, հերոսն գոբիտի։ Հա։ Բայց ինչ օգուտ ենք ցե։ Միրոպ էլի։ Բայց հենց նայեք ինչ ապոշություն ենք ցե։ Դավիթ ժամանակ զալատո ջեքպոտը մերեսի։ Այսինքն փողով կարա իր վերցնե իրեսի։ Ու մի քցել են ալմոս։ Նարեկ, Դավիթ։ Բայց ես Վագներ կա մեջը։ Վագնո Դավիթ, ես կանչում եմ։ Մի հոգ պիտի կանչեմ։ Հա, իրանցից մեկը։ Մի վարգյան, ես կանչեմ սաղիտ։ Հա։ Ես Դավ Վագին եմ կանչում, Վագ ավելի լավ է խաղում։ Չէ, Դավեն կանչի, Դավոն ավելի լավնա։ Դավոն ավելի։ Ճիշտ ասում եք։ Հա։ Դավոն ավելի լավ է խաղում։ Ես սաղիտ կանչում եմ։ Նայեք ժամ, արդեն ուշա ինձ հետ։ Զայդ դուք չի երևի ապարտեք այս վիդեոն։ Ժողովուրդ ջան, լավ ավարտում ենք այս վիդեոն։ Այսպեսի լավ նոտայով ավարտվեն այս վիդեոն։ Ցանկանում եմ ձեզ բարի դիտում, դրեք լայք, ու եթե նայեցիք մինչև հենց այս մոմենտը, պատմիսկայել եք այս մասը, պատմիսկայել եք ու լայք դրեք։ Հալալա ձեզի։ Մի լոպե վահանել բանունի ասելու։ Նայ, եթե ցանկանում եք մեզ ընկեր լինել, ապա դուք կարող եք մեզ ընկեր տալ։ Դրու։ Այս ամենը կլինի նկարագրությունների բարձում եւ մեր կանալների անունները։ Մտեք եւ անպայման պատմիսկա եղեք։ Մտ նարեք, ձեզ ճանասում։ Այո, ժողովուրդ ջան, դուք եթե մեզ դրուք տաք, մենք անպայման այդ կընդունենք, որ իմանանք դուք եք, կմտնեք SMS-ների բաժին։ Կոմենտ։ Չէ, վիդեոյի չէ։ Հա։ Ստեղ։ Հա։ Մենք ձեզ անպայման կընդունենք, կմտնեք SMS-ների բաժին, կգրեք #, ես իմ ինչ որ մի բան։ Հա, #, պրոստը կամ։ Հա, կգրեք #, ու ձեր անունը, մենք անպայման մի օր ձեր հետ էլ վիդեո կանենք։ Հա։ Եվ կգրեք անունը ձեր այս վիդեոյի տակ, որ մենք իմանանք։ Եթե դուք ինչ որ եթե դուք մեզ ինչ որ մեկին դրուկ տվել եք, անպայման վիդեոյի տակը գրեք #, դրուկ, մենք անպայման դա կնայենք։ Ուկի, ձեր անունն էլ նաև գրեք Free Fire-ի, որ իմանանք ձեզ կանչենք, ընդունենք։ Դե ի՞նչ հաջողություն։ Բերեք մի հատ բան ցույց տամ ես ձեզ, հեսա իմ ID-ն է, ով ուզում է կարա stop տա, screenshot անի։ Իմ ID-ն է։ Էսա իմ ID-ն։ Էսա կասի ինքը։
Ներս կմտնես ընդենց, որ իրանք ին անունը տնան։ Կան ես քեզ կան չեմ։ Չին ընդենց։ Խի։ Հա, ID-ն, հա, անունը, հա, լավ ճոգած ա։ Ես ես քեզ կան չեմ, ավելի ճիշտ ես թնայ։ Հա, հեսա։ Nizar ma ինձ հրավիրեք որ 2638 մյա դա ինձ հրավիրեք հեսա վահին եք մ ուրա վահին չկայ մոտ տված է ինչ որ գրուպայի մեջ ես վահել ահա ես էլ վահին 000 վահե 000 եթե ասում եք կարող ներս մյատ մտի իզուչից է հələ դի երկու հոկանոց Ահա, դուր օրինակի համար ին վրա, ին վրա, հա? Ցույց տամ։ Ես այս Վահե ID-ն ա, ցույց եմ տալի։ Նայեք իմ ID-ն, Նարեկիս ID-ն։ Ես անպայման մեր կանալները ասել ես եմ։ Գտնվի նկարագրությունների բաժնում։ Դե ի՞նչ հաջողություն։ Հաջող։ Հաջող։ Սրացություն։